Բարև ձեզ, ես Գևորգ Աֆրիկյանն եմ, Գավառ քաղաքից, 22 տարեկան։ Ծնվել եւ ապրում եմ Գավառ քաղաքում, մանկուց հաշմանդամություն ունեմ, բայց դա ինձ չի խանգարում գնալ առաջ եւ իմ օրինակով վարակել մնացած երիտասարդներին, թե խնդիր ունեցող եւ թե չունեցող։ Ուզում եմ մի փոքր կիսվել իմ պատմությամբ։ 6 տարեկանում տարել եմ վիրահատություն։ Վիրահատությունից հետո 10 տարեկանում սկսել եմ արդեն իսկ ապրել, այսպես ասած, ակտիվ կյանքով։ Մասնակցել եմ ծրագրերի, մասնակցել եմ ուխտագնացությունների, տարբեր եկեղեցիներ ու տարբեր մատուռներ։ Այդ ամենից առանձին նաև սկսել եմ զբաղվել սպորտով, արշավներով, դեռնագնացությամբ եւ այլն։ Ես զբաղվում եմ ուժային երամարտով, մասնավորապես սեղմում պարկած դիրքից վարժությամբ։ Իմ առաջին մրցաշարը եղել է Գավառ քաղաքում անցկացվող քաղաքային մրցաշար, որից հետո Հայաստանի Հանրապետության Powerliftingի ուժային երամարտի ֆեդերացիայի նախագահ Գագիկ Սարոյանը մոտեցել է ինձ եւ ասել, որ ես կարող եմ իմ ուժերը փորձել Հայաստանում եւ Հայաստանից դուրս։ Շուրջ 7 տարի զբաղվում եմ պրոֆեսիոնալ սպորտով, Հայաստանի Powerliftingի ուժային երամարտի ֆեդերացիայի հավաքականի անդամ եմ։ 3 անգամ մասնակցել եմ աշխարհի առաջնության եւ 8 անգամ Եվրոպայի առաջնության եւ ինձ բախտ է վիճակվել ինձանով ներկայացնել իմ երկիրը։ Այսինքն այդ զգացողությունը միած ուրիշ աշխարհ է իմ համար։ Ինչ-որ փոքր ժամանակ ես միշտ մտածել եմ օլիմպիական խաղերը նայելուց կամ որևէ խաղ նայելուց, ես միշտ մտածել եմ, Աստված ջան, պենաս կլինի տենց ոլ, որ ես ինձանով կարողանամ ներկայացնել իմ երկիրը։ Ու ես այսօր կարում եմ դա անեմ, ու դրա համար շնորհակալ եմ առաջինը իմ ծնողներին, երկրորդը իմ մարզիչ Արման Հայրապետյանին եւ երրորդը մեր շատ սիրելի ֆեդերացիայի նախագահ Գագիկ Սարոյանին։ Մի հատ ուրիշ աշխարհ է դա քո համար, երբ որ ոչ Հայաստանի մասին ոչ թե դու ուղակի խոսում ես, այլ քո ուժով, քո գործով ներկայացնում ես ինքդ քո երկիրը։ Ճիշտ է, այս ամեն ինչը իմ ֆիզիկական վիճակը չի փոխել, բայց իմ այսքան մոտիկ ընկերներ ունենալու, այսքան մեծ շրջապատ ունենալը իմ հոգում նոր լույս է վառվել, որ ես ինձանով կարողանում եմ դիմացինիս ինչ-որ բան ասել, ոչ թե դիմացինիս ուղակի մարդկանց, այլ իմ դիմաց այդ պահին գտնվող երկրներին։ 8 անգամ դարձել եմ Եվրոպայի չեմպիոն եւ 3 անգամ դարձել եմ աշխարհի չեմպիոն։ 9 անգամ գրանցել եմ ՀՀ դյուտազնագրքի ռեկորդ եւ շուտով պատրաստվում եմ գրանցել եւս մեկ ռեկորդ, բայց շատ փակագծերը չեմ բացում։ Հետևեք մեզ եւ կտեսնեք ընթացքում։ Իմ այս խոսքով ուզում եմ դիմել եւ խնդիր ունեցող եւ չունեցող այն մարդկանց, ովքեր որ մտածում են, չեմ կարա, չի ստացվի, չի լինի։ Ձեր պարապաշարից եւ ձեր մտքից հանեք չէ բառը կամ չեյով սկսվող բոլոր բառերը, որովհետև մարդը եթե ինչ-որ բան ուզի, անհնար է, որ դա իր համար չստացվի։ Եթե դու պայքարում ես, այսինքն դու կարաս բոլոր պատնեշները քանդես եւ անցնես առաջ, բայց եթե դու ինչ-որ բան չես ուզում, հաստատ դու հարթ ասֆալտի վրա գտնելու ես քո համար այն պատնեշը, որը որ քեզ չի թողելու դու առաջ գնաս։ Ուզում եմ մասնավորապես խոսքս ուղղել այն մարդկանց, ովքեր որ ինչ ունեն ինչ-որ ֆիզիկական խնդիր եւ դրանից ամաչում են։ Եթե Աստված ձեզ է տվել այդ իրավիճակը, դուք մի ամաչեք, դուք ուղղակի առաջ քայլեք։ Ուրեմն բարձյալը գիտի, որ մենակ դուք կարող եք այդ իրավիճակից դուրս գալ։ Ես ինձ փորձից ասեմ, ես չեմ սիրում նմանվել այն մարդկանց, ում որ փորձում են նմանվել բոլորը, այլ ես փորձում եմ այնպես անել, որ բոլորը փորձեն նմանվել ինձ։ Կյանքում հիշեք մի բան, կարողացել են բոլորը, կարող են նաև դուք, չի կարողացել ոչ ոք, կլինեք առաջինը դուք։ Ես ուզում եմ ձեզ հետ կիսվել իմ հաջողության պատմությամբ եւ ցուցադրել այն բոլոր հաջողությունները, որը որ ես գրանցել եմ այս 7 տարիների ընթացքում։ Այս ամենին ես ասել եմ մեծ դժվարությամբ։ Ցանկացած քայլս եղել է, կարելի ասել, եղել է դժվարություն, բայց ես քանի որ չեմ սիրում դժվարությունից լացել, այս սիրում եմ առաջ գնալ
իմ ու իմ ընկերների շնորհիվ ես այսօր ունեմ այն ամենը, ինչ որ այս պահին ձեզ կցուցադրենք։ Սկսենք դյութազնագրքերից։ Գրանցել եմ դյութազնագրքի 9 ռեկորդ։ Այս պահին այստեղ ամրացված են 7-ը, երկուսն էլ դեռ սպասում են ցուցադրվելուն, քանի որ իմ ռամկաները չեն հասցնում ինձ հասցնել։ Ուզում եմ ձեզ հետ կիսվել իմ Եվրոպայի ռեկորդը և աշխարհի առաջնության սերտիֆիկատներով, մյուս աշխարհի առաջնության և առաջին միջազգային մրցաշարի պատվոգիրը մյուս կողմում է, հիմա կցուցադրեմ ձեզ։ Եվ այստեղ Եվրոպայի առաջնության ռեկորդ, որը գրանցել եմ, առաջին միջազգային մրցաշարի պատվոգիրը եղել է սա, որը իմ համար շատ թանկ է, քանի որ իմ առաջին միջազգային մրցումն է եղել 2018 թվականին։ Երրորդը եղել է այն ամենավերջինը։ Այս մեդալը հաստակել եմ Ուկրաինայի Լուցկ քաղաքում անցկացվող աշխարհի առաջնությանը 2019 թվական։ Այս մեդալը հաստակել եմ Լեհաստանում անցկացվող աշխարհի առաջնությանը կրկին 2019 թվական։ Այս մեդալը ես հաստակել եմ կրկին Լեհաստանում, բայց արդեն Եվրոպայի առաջնության ժամանակ։ Եվ առաջին միջազգային մրցաշարի մեդալը կուզենամ ցույց տալ, որը եղել է Եվրոպայի առաջնության Վրաստանում անցկացվող։ Եվ դյութազնագրքի իմ մեդալներից մեկը, իսկ այս գավաթը ես ստացել եմ Ռազմիկ Այվազյանից, որը որ նրանից առաջ եղել է Յուրի Վարդանյանին է, և Ռազմիկ Այվազյանը այս գավաթը փոխանցել է ինձ որպես էստաֆետայի փոխանցում։ Ես իմ ոչ պրոֆեսիոնալ մարզումները սկսել եմ 10 տարեկանից, որ ընդամենը տանը արել եմ գետնիժիմ, կքանիստ ու այսպես թեթև, բայց կյանքում չեմ մտածել, որ կգա մի օր ու կունենամ այսքան հաջողություններ։ Երբ որ դու իմանում ես, որ քո ջանքերով դու կարողանաս առաջ գնալ ու այսպես ասած ապացուցել, թե դու ով ես, արդեն իսկ քո մոտ ինչ-որ, կոնկրետ իմ մոտ ինչ-որ փոփոխություն ա եղել, այսինքն առաջ գնալու ու ցույց տալու։ Ճիշտ է, ես ոչ մեկին ոչինչ չունեմ ցուցադրության, ես ուտ այս ամենը անում եմ, որ իմ փորձը փոխանցեմ իմ ետևից եկող սերունդներին և բարակեմ այն մարդկանց, ովքեր որ ինչ-որ դժվարությունից փորձում են նահանջել։ Նահանջել չկա ոչ մի վարկյան, դժվարությունից պետք չի լացել, դժվարությանը պետք է համառորեն առաջ ընթանալ, այսինքն դու ոչ թե պետք է փախնես դժվարությունից, այլ պետք է գնաս դեպի դժվարությունը, որ կարողանաս անցնել այդ ուղին։ Եվ ես ճիշտ ասած իմ ժամանակ կա, որ ես մարզասրահում այդ տվյալ քաշը չեմ կարողանում բարձրացնել, բայց երբ որ ես հայտնվում եմ միջազգային արենայում, ոնց որ իմ մոտ երկրորդ ուժ բացվի, որ ես անպայման պարտավոր եմ անել դա ու պատրով դուրս գալ այդտեղ։ Իմ այսքան տանջանքներից հետո ու պայքարներից հետո ես ձեռք եմ բերել շատ մեծ ու շատ լավ ընկերություն, որոնց հետ ես դարձել եմ տան անդամի պես, և ամենակարևորը այս կյանքում ընկերությունն է իմ համար։ Երբ որ դու կարողանում ես ազատ զանգել, խոսել, ինչ որ քո
քաղաքում չգտնվող քո ընկերոջ հետ, ու այդ քո քաղաքում չգտնվող քո ընկերը կարողանում է օգնել քո համակարգացիներին կամ քո մյուս ծանոթներին, եւ այսպես ավելի շատ են ծանոթությունները շատանում, եւ մարդիկ ավելի շատ են սկսում իրար օգնել, եւ պետք է ցանկացած մարդու հնարավորություն տալ առաջ գնալու, ու ցանկացած մարդ էլ ունի իր մեջ այդ պոտենցիալը առաջ գնալու, ուղղակի տարբեր մարդիկ տարբեր ձև են օգտագործում, բայց ես իմ փորձով խորհուրդ կտամ, անպայման օգտագործեք ձեր մեջի լավ պոտենցիալը, չկա վատ մարդ կամ չկա լավ մարդ, ուղղակի մարդ կա իր մեջ այդ ուժը, այդ պոտենցիալը օգտագործում է դիմացինին վարակելով, մարտելկա դժվարությունից լացումա, որը ոչ չի կարելի։ Այս տեսանյութը դիտող բոլոր մարդկանց ցանկանում եմ լիքը հաջողություններ, լիքը պայքարելու ճանապարհներ, որպիսի նրանք էլ անցնեն այն ուղով, որը որ ես եմ անցել, եւ կցանկանամ խաղաղություն հայոց աշխարհին, որպիսի մեր մանուկները ապրեն խաղաղ երկնքի տակ։